Արգելի գործընկերներ, շնորհակալություն շահագրգիռ քննարկման համար։ Այդ թվում նաև քննադատության, նաև դրվատանքի համար։ Ես պիտի անդրադառնամ մի քանի հարցի։ Պարոն Մանուկյան, ես խնդրում եմ ուղղակի թե բովանդակությունը, թե իմ խոսքը չնենգա փոխել։ Եթե ես խոսեցի գենդերային հավասարության մասին, չի նշանակում, որ դա միակ և եզակի հիմնավորում։ Հաստատխտում դուք կարդացել եք, որ հիմնավորման մեջ առկա է և կառավարության ծրագրի կատարում, և ինչպես նշեցիք, նաև մեր երկրի զարգացման տեսլականի մինչև 2050 թվականի մեջ, իսկ ինչ եք կարծում, կառավարությունը իր ծրագիրը չպիտի իրականացնի, բայց իհարկե մեր ծրագրից պետք է բխի, կամ որ ասում եք, մինչ օրս հայեցակարգ չեք ներկայացրել, այդ հայեցակարգը օդից է բխել, այդ կառավարության ծրագրից չի բխում, բնականաբար կառավարության ծրագրից է բխում, և այո, ամբողջությամբ մեր հայեցակարգը կառավարության ծրագրի կատարման ավելի մանրամասն հատվածն է, որը վերաբերում է զինված ուժերի զարգացմանը։ Ինչ խնդիր ենք լուծում։ Լուծում ենք խնդիր, որ Հայաստանի Հանրապետությունում առկա ողջ պոտենցիալը, որ կարող է ծառայել երկրի պաշտպանակության բարձրացմանը, ամբողջությամբ ծառայի, այդ թվում նաև իգական սեռի ներկայացուցիչների միջոցով։ Այո, մենք այսօր ունենք պատրաստված մարտիկներ, ունենք պայմանագրայիններ, որոնք չեն զիջում իրենց մարտունակությամբ տղամարդկանց, բայց ունենք նաև շատ պայմանագրայիններ, որոնց միայն անունն է պայմանագրային, թող ներեն ինձ բոլոր այն կանայք, ովքեր իմ պատկերացրած կին ծառայողի տրամաբանության մեջ չեն մտնում։ Այստեղ խոսքը գլխաքանակի մասին չի։ Խոսքը նրա մասին է, որ մենք ուզում ենք ունենալ մարտական պատրաստվածությամբ կին ծառայողներ, մարտիկներ։ Այս ծրագիրը դրա մասին է։ Վեցամսյա պատրաստությունը կին ծառայողից զինվոր դարձնելն է, զինվոր ստանալն է։ Եվ բերել համեմատել, ասել, գիտեք, որ X սպայիկինը եկել է կապի հանգույցում աշխատում է որպես հեռախոսավար, ինքն էլ է կին զինծառայող, ես էլ է, նույն բանն է, ոչ մի հեղափոխական բան չկա, իհարկե կա, մենք խոսում ենք զինված ուժերում, կանանց հատուկ նշանակության ստորաբաժանում ունենալու մասին, հետո մարտական հերթապահություն իրականացնելու հնարավորության մասին, բայց դրա համար նախ պիտի հասկանանք, կա արդյոք այդ ցանկությունը, կա արդյոք այդ ռեսուրսը, և սա դրա մասին է, մենք հնարավորություն ենք ընձեռում, հարթակ ենք ստեղծում, որի արձագանքը տեսնելու մենք արդեն կպլանավորենք մեր հետագա գործողը։ Ես վստահ եմ, որ արձագանքը լինելու է շատ ակտիվ, ունենալու ենք շատ լավ կինզին ծառայողներ, այսօր սպաներ էլ ունենք, որոնք դիմում են Վազգեն Սարգսյան, որոնք սովորում են Մոնթե Մելքոնյանում, դա գովելի է, բայց այս գովասանքը պիտի հնչի, օրինակները պիտի լինեն տեսանելի, որ մարդիկ շահագրգռվեն, ու այո, հագնեն զինվորականի պատվաբեր հագուստը ու դառնան զինվորական։ Սրա մասին է մեր նախագիծը, և որպես հետագա պլանների իրականացման նախերգանք, կարծում եմ, այո, այն շատ կարևոր է, և այո, հեղափոխական։ Շնորհակալ եմ։